Հակոբ, շնորհավորում եմ հաղթանակի կապակցությամբ, խնդրում եմ կիսվիրկո տպավորություններով, ինչ կասես այսօրվա հանդիպման վերաբերյալ։ Շնորհակալություն, շնորհավորանքի համար, շատ կարևոր խաղ էր մեր համար, որտեղ պայքարում ենք չեմպիոնության համար, հիմա էլ տեսնում ենք մրցաշարային աղյուսակը, շատ մոտ ենք իրար, մի միավորի տարբերությունը 4 թիմի, 4 առաջատար թիմերի մեջ։ Շատ լարված խաղ ստացվեց, երկու թիմերն էլ շատ լավ պայքարում էին, ստացվեց մեզ գոլ խփել երկրորդ խաղակեսին 2-2 եւ հաղթեցինք, շատ կարևոր հաղթանակ տարանք։ Լավ, ինչ կես խաղակեսերի մասին առանձին, առաջին խաղակեսում գոլեր չկար, իսկ երկրորդում արդեն ստացվեց գոլերը, ինչպիսին էր քո տեսանկյունից խաղակեսերի տարբերությունը։ Առաջին խաղակեսում դե ավելի շատ հավասար խաղ էր, ավելի շատ պայքար էր, գնդակի կենտրոնում էր ու վտանգավոր պայը շատ քիչ եղավ երկու դարպասներին էլ, իսկ երկրորդ խաղակեսին Ռումյանը շատ լավ գոլ արեց ու խաղը արդեն անցավ մեր կողմը, հետո էլ կրկնապատկեցինք հաշիվը ու շատ կարևոր հաղթանակ էր էլի կրկնում։ Լավ, եւ այսօր կիսապաշտպանություն խաղում է դու, Սիբոն եւ Ռումյան Հովսեփյանը, այդ դասավորության մասին ինչ ասես, որքան լավ ստացվեց այդ ամենը դաշտի կենտրոնում քո տեսանկյունից։ Դե շատ լավ ենք համագործակցում իմ կարծիքով, այսօր պաշտպանությունում ես ու Սիբոն մի քիչ հետ քաշված էինք, Ռումյանը մեզնից մի քիչ առաջ, շատ լավ ֆուտբոլիստներ, շատ լավ համագործակցություններ անցեց ստանում, շատ լավ հարմարավետ ամուսնում նրանց կողքին ինձ, ինձ թվում է ստացվեց այսօր այդ մեջտեղի երյակը։ Լավ, եք խոսեցիր մրցաշարային աղյուսակի մասին, երբ նայեցիր խաղից հետո աղյուսակին, ինչ մտածեցիր և ինչ է պետք քեզ եզրագծում հաջող խաղալու և առաջին տեղում եզրափակելու համար։ Պետք է նույն տրամադրվածությամբ շարունակել, չսխալվել ու պայքարել միայն առաջի տեղի համար, որտեղ շատ մոտ ենք ու պետքա ոչ մի սխալ թույլ չտանք, պետքա շատ համախմբված, միամուր ուժերով ցկտենք ու հասնենք մեր նպատակին։